Հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրն է եւ պարոն Սարգսյան թույլ տվեք ձեզ եւ ոստիկանության ողջ անձնակազմին շնորհավորել այս կարևոր տոնի կապակցությամբ։ Նստեք խնդրեմ։ Եկեք ծափերով շնորհավորենք մեր ոստիկանությանը։ Ոստիկանությունը ցանկացած պետության, այնպես էլ մեր պետության իրավակարգի պահպանության կարևորագույն ինստիտուտներից մեկն է եւ իհարկե նրա որակյալ աշխատանքից է կախված երկրում մարդու իրավունքների պաշտպանության, ժողովրդավարության, ընդհանուր տնտեսական եւ քաղաքական ազատությունների պահպանման եւ կիրառելիության մակարդակը պետք է արձանագրել եւ խոստովանել, որ Հայաստանի Հանրապետությունում ոստիկանության եւ հանրության հարաբերությունները պարս հարաբերություններ չեն ունեցել, դրանք ունեցել են բազմաթիվ բարդություններ, նույնիսկ ճգնաժամեր, եւ այսօր մեր մեծագույն խնդիրն է հաստատել լիարժեք փոխվստահություն եւ լիարժեք վստահություն ոստիկանության աշխատանքի նկատմամբ, եւ դա մեր օրակարգի կարեւորագույն խնդիրներից է։ Մենք բավական երկար ժամանակ արդեն քննարկում ենք ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը եւ ճիշտն ասած արդեն ապրիլի 1-ից պետք է սկսեին գործողություններ, այդ ուղղությամբ սակայն համաճարակը որոշակի սրբագրումներ մտցրեց։ Այնուամենայնիվ ոստիկանության բարեփոխումները շարունակում են մնալ մեր օրակարգի կարևոր առաջնահերթություններից մեկը եւ այդ օրակարգում երկու կարևոր հենասյուն կա, առաջինը հանրության լիարժեք վստահությունը ոստիկանության նկատմամբ եւ երկրորդը ոստիկանության աշխատանքի արդյունավետությունը, եւ նաեւ կարեւոր է այս համատեքստում ընդհանրապես ոստիկանության իմիջի բառից բուն եւ փոխաբերական իմաստով բարեփոխումը։ Ոստիկանությունը իսկապես պետք է փոխվի եւ պետք է փոխվի այնպես, որ համապատասխանի այսօրվա Հայաստանի պահանջներին, պայմաններին եւ այն հավակնություններին, որ այսօր մեր պետությունը եւ ժողովուրդը ձևակերպում է։ Եվ օրվա խորհրդի շրջանակներում ես առաջարկում եմ նաեւ, որ մենք մեկ րոպե լռությամբ հարգենք բոլոր այն ոստիկանների հիշատակը, ովքեր զոհվել են Հայաստանի Հանրապետության օրենքը, իրավունքը, իրավակարգը պաշտպանելիս։ Նաև ուզում եմ տեղյակ պահել, որ այսօրվա կարանտինային պայմանների բերումով ոստիկանության օրը նշվելու է սահմանափակ, հնարավորինս ամենասահմանափակ շրջանակում։ Ես համոզված եմ, որ այս տարի բաց թողնվածը մյուս տարի կլրացնենք, հույս ունենք նաև ոստիկանությունում արդեն այդ ընթացքում հասցրած կլինենք տեսանելի փոփոխություններ իրականացրած լինել։ Այսքանը ոստիկանության օրվա կապակցությամբ։